սպասում եք, բոլոր մարդիկ գիտեն, բա դուրս եկեք հրապարակներ, կոչ արեք, հեղափոխություն արեք, բա ինչ եք եկել, այս փափուկ աթոռներին նստել և այդ փափուկ աթոռներից բան եք անում։ Կանգնեք, կանգնեք, կանգնեք և չնստեք, գնացեք, ինչ գործ ունեք բա ստեղ, ինչ գործ ունեք ստեղ բա, էդ տեսա՞ք որ սուտ եք ասում, բա որ էդ ամեն ինչը ճիշտ է, բա ուր են ձեր զանգվածները, ուր է ձեր հեղափոխությունը, ոնց պես թողում եք համակերպվում եք դուք էդ ամեն ինչի, համակերպվում եք էդ ամեն ինչի հետ, բա ամոթ չի, բա դա, բա էս ամեն ինչը եկել նստել եք, գործուղումների եք գնում, չգիտեմ ինչ եք անում, հա։ Արմեն Գևորգյանն էր էն օրը ԵԽԽՎ-ում։ Հա, առանց գործուղման ա գնացել։ Հա, Մանուկյան, մենք էլ ենք իրար հետ գնացել։ Իր հաշվին ա, իր հաշվին ա գնացել ԵԽԽՎ։ Իրար հետ ենք եկել։ Բա որ էդքան սարսափած ա, դուք եկել եք ստեղ նստել, բա ուր են մասսաները, Բաղրամյան պողոտայը, բանխալները որտեղ են։ Տարի դրեք։ Հա, հա, շատ լավ։ Իսկ Չեկայի, եկեք Չեկայի եկեղեցու հարաբերություններին չանդրադառնանք, էլի։ Պարտադիր պետք է եկեղեցական լինի, կարող է ընդհակառակը չեկիստ է։ Եվ այդ կոնֆլիկտը դրանով է հանգուցալուծվել, որ ով որ, դե, չասեմ ճիշտ։ Երկրորդը, նվիրատուների ցուցակը ազդարարում հրապարակվել է, ազդարարում հրապարակվել է, բայց հիմա դուք կարաք ասեք, կարանք ասենք ինչ շատ հարցեր է առաջացնում ՔՊ-ի նվիրատուների ցուցակը, բայց ես ուզում եմ տեսնեմ Դաշնակցության նվիրատուների ցուցակը։ Ես ուզում եմ տեսնեմ ՊՈՒ-ի նվիրատուությունների ցուցակը։ Ուր է, ուր է, որտեղ է։ Մի հատ տվեք նայենք այդ նվիրատուների ցուցակը։ Դուք չունեք նվիրատու, որովհետև ձեզ նվիրատու չի, որովհետև դուք քաղաքական գործունեության չեք ծավալում, որ մի հատ էլ չարչարվեք նվիրատվությամբ։ Դուք զբաղված եք կոնսպիրատիվ գործունեությամբ, ես ենթադրում եմ, որ ինչ-որ երկրների բյուջեներից, բանից, սակվոյաժներով ձեզ ֆինանսավորում են, դրա համար դուք չունեք այս խնդիրը, չունեք նվիրատվություն և չունեք նվիրատվություն, դուք ունեք գուցե աշխատավարձ, աշխատավարձ, որ գուցե ստանում եք ոչ միայն Հայաստանի Հանրապետությունից։ Շնորհակալություն։ Բայց մի րոպե, պարոն Մանուկյան, ինչ ձև ա, դուք պատգամավոր եք, ուզում եմ հասկանալ։ Չէ, մի րոպե, դուք այդտեղից, ձեզ թվում ա, ձեզ ինչ-որ ասեցիք, թե չինք ասի, դուք տեղից որ խոսում եք, մեկը ձեզ ընդհատում ա, այդ դիալոգի եք վերածում, ձեզ թվում ա, դրանով ճիշտ եք դառնալու, ճիշտ չեք լինել դրանով։